Արցախի ներկայացուցչություն երեկվա մտնելը ինչ որ կոնկրետ Սամվել Կարապետյանի դեմ ինչ որ բան գտնելն էր եւ հնարավոր է առաջիկայում նոր մեղադրանք տեսնել։ Առաջին մասով չկա մի բան, որ հնարավոր է գտնել։ Այո, իսկապես Արցախի ներկայացուցչությունում, ներողություն եմ խնդրում, սխալ ասեցի։ Ես այդ խիզախությունը ունեմ, կընդունեմ սխալս, Արցախի ներկայացուցչությունում կարող էին գտնել Սամվել Կարապետյանի, եթե չեմ սխալվում, շուրջ 50 միլիոն դոլարից էլ ավել կատարած բարեգործությունները Արցախի Հանրապետությունում, որի համար 2021 թվականի հունիսի 18-ից հետախուզվում է Ադրբեջանի իշխանությունների կողմից։ Կարող էին գտնել նաև այն բարեգործությունները և մարդասիրական օգնությունը, որը կատարել է, որը երբեք հրապարակային չի եղել։ Դա էլ կարող է գտնեին։ Չեմ բացառում։ Բայց ավելի լավ կլիներ, որ քննիչները գնային և Ստեփանակերտում կատարեին քննչական գործողություն։ Մենք դատական նիստի ժամանակ այդ առաջարկը արել ենք։ Ես չեմ զարմանա, որ առաջիկայում դա էլ տեսնենք։ Իրավական փոխօգնության շրջանակներում վստահ եմ Ադրբեջանից քննիչներ կան, որոնք կարող են բազմաթիվ փաստաթղթեր տալ ընդդեմ Սամվել Կարապետյանի։ Թող իրավական փոխօգնությունով դիմեն, ստանան։ Ասեն ինչի համար է Սամվել Կարապետյանը բարեգործություն արել Արցախում։ Իսկապես դուք լուրջ գործընկերներ ջան, պատկերացնում եք Արցախի ներկայացուցչությունում կարային Սամվել Կարապետյանի վերաբերյալ ինչ որ մի բան գտնեն։ Թվարկեցի ինչ կարա լինի։ Նոր մեղադրանք եւ այլ, տենց բան գոյություն չունի, բայց նաեւ մի բան էլ ասեմ։ Ես չեմ բացառի։ Հնարավոր է, օրինակ, մինչեւ դեկտեմբերի ավարտը, որ Սամվել Կարապետյանը շնչում արտաշնչում է, դրա համար էլ թող մեղադրանք առաջադրեն։ Ինչի՞ է շնչում արտաշնչում, ինչի՞ է Հայաստանի Հանրապետությունում այդքան բարեգործություն արել, թող դրա համար էլ մեղադրանք առաջադրեն։ Իրականում թե այս ամենը, կրկին եմ ուզում նշել, մարդկային, գրված, չգրված բոլոր նորմերին ինչ աստիճան է հակասում, վստահ եմ բոլորը գիտեն, իրավասու անձինք։ Նաև այս ամենը իր հանրային հնչեղության տեսանկյունից Հայաստանի Հանրապետությունում եւ Հայաստանի Հանրապետությունից դուրս, ցավով եմ ասում, ի վերջո հետևանքներ ունենալու է։ Նաև տպավորությունն է հետևյալը. մեղադրանքի որոշումը ձևավորվում է, հետո նոր սկսում են ապացույցներով հիմնավորել, նույնիսկ նվազագույն կամ Ես ուղղակի կներեք, անձի կալանավորման հարցն է գերխնդիրը, նոր վարույթը եւ այլն եւ այլն։ Միմյանց ուրեմն միացվել են շուրջ 7-ից 8 քրեական վարույթներ, որոնք ըստ էության փաստացի Սամվել Կարապետյանին վերաբերելի չի։ Կոչի դրվագը ավելի վերաբերելի է, զուտ իրա մասով է, քան թե մյուս մնացած դրվագները։ Հիմա նպատակը ո՞րն է։ Պաշտպանական թիմի դիրքորոշումն եմ ասում, որը օբյեկտիվորեն հաստատվում է գործի նյութերով։ Թեման զուտ առանձնապես ծանր հանցանքի վերագրումն է, հիմնավոր կասկածի արձանագրումը, որ կարողանան Սամվել Կարապետյանին շուրջ 1 տարի կալանքի տակ գտնել։ Քննությունը կատարվում է ոչ թե մեղադրանքը հիմնավորելու, այլ ենթադրյալ տվյալներով, նախաքննության գաղտնիքով քողարկված եւ այլն եւ այլն, հասնեն նրան, որ անձին կարողանան, որտեւ կոչի դրվագով արդեն 5 ամիսը լրացել էր եւ դրանով հնարավոր չէր։ Եւ փողերի լվացման դրվագը ի հայտ եկավ այն պահին, որ պահին այլևս հնարավոր չէր կոչի դրվագով արգելանքի տակ պահել, կալանքը երկարացնել։ Ի դեպ, հիշեցման կարգով այդ ի հայտ գալն էլ եղավ հետեւյալ կերպ. վճռաբեկ դատարանից պարզապես առձեռն գնաց եւ դատախազը ստացավ որոշումը։ Վերջին օրը, վերջին ժամերին։